վարչապետը գոյեմ աշխատանքից թե չէ, համենայն դեպս մեր աշխատանքային քննարկումների ժամանակ իր հնչեցրած դժգոհություններ նեղել են գործառույթներին վերաբերյալ։ Ուշինքը ՊԵԿ-ի գործառույթների առումով որոշակի վերապահումներ, ցանկություններ եւ դժգոհություններ այո վարչապետը հայտնել է, բայց դա ոչ թե իմ անձին է վերաբերում, այլ ՊԵԿ-ի։ Եվ կարծում եմ, որ ցանկացած կառույց, որը որ գործում է եւ ես կարող եմ ասել, որ արդյունավետ է գործում, տվյալ դեպքում պետական եկամտների կոմիտեն, միշտ ավելի արդյունավետ գործելու տեղ կա։ Հետևաբար այդ դժգոհությունները պարոն վարչապետի նաեւ մոտիվացնող են։ Բայց դա անձիս չի վերաբերում, ամենայն դեպքում մենք այդպիսի զրույց չենք ունեցել։ Մենք ժողովրդին հարց կտայինք, իհարկե հարց հնչեցնել ու հնարավորություն կունենայինք։ Ես էլ եմ Նարեներից ներողություն խնդրում, բայց ձեր հարցին պատասխանեմ, հետո անցնեմ Նարեների հարցին։ Նախ, որ ասում եք իմ ճակատագրին, շատ բարձր բան եք ասում, որովհետև մարդու ճակատագիրը իր պաշտոնի հետ բացարձակ կապ չունի։ Եվ յուրաքանչյուր մարդ ինքն է տնօրինում իր ճակատագիրը։ Ինչ վերաբերում է պաշտոնում մնալ չմնալուն, դա տեսեք, եթե կլինի հետագայում այնպիսի իրավիճակ, եթե կլինի այնպիսի անձ, որը շատ ավելի լավ և ավելի արդյունավետ իրականացնի այս աշխատանքը, իհարկե ես պետք է հեռանամ, այդ մարդը պետք է գա։ Եվ ընդհանրապես անփոխարինելի մարդ գոյություն չունի։ Եկեք սրանով սահմանափակվենք։ Եկեք ուղղակի սրանով սահմանափակվենք։ Վերադառնանք Նարեների հարցին։ Շատ լավ հարց եք տալիս իրականում։ Տեսեք, պետական բյուջեի նախագծով 2020 թվականին նախատեսված է 1 տրիլիոն 602 միլիարդ հարկային եկամուտներ։ Շատ է դա, թե քիչ է։ Դա մասնագիտական քննարկման և մակրոտնտեսական ցուցանիշների հիման վրա կատարված վերլուծության արդյունքում պլանավորված թիվ է։ Եվ շատ նաև հաշվի առած է այն հանգամանքը, որ օրինակ ավտոմեքենաների ներկրումից այն հարկերը, որ կամ այն հարկային եկամուտները, որ այս տարի մենք ունենք, հաջորդ տարի չենք ունենալու, դրա մի մասը հաշվի առած է, մի մասը ոչ։ Այդ մի մասը, որով հաշվի առած չէ, դա էլ այն մարտահրավերն է կամ չելենջը, որ դրված է պետական եկամուտների կոմիտեի առջև։ Ես կարծում եմ, որ տրիլիոն 602-ը ինքը օպտիմալ թիվ է, որը որ շատ մեծ ջանքերի գնով, այդ թվում նաև ոչ մենակ մեզ, այլ առաջին հերթին հարկ վճարողների, իրավագիտակության և հարկեր վճարողների նկատմամբ մշակույթի ձևավորման պարագայում մենք ունենանք այդ թիվը։ Շատ է թե քիչ այն առումով, թե մենք ծախսեր կարող էլի չկարողանանք կատարենք։ Տեսեք, ծախսերը, որը որ մենք չենք կարողացել կատարել կամ հետ ենք ընկել բյուջետային, առիթով ես ասել եմ, որ դա օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներ ունի։ Օբյեկտիվ մի քանի բան ուղղակի կարող ենք նշել, որ արդյունավետ ծախսեր կատարելու հետ կապված էլ մենք պետք է ինքնազարգացման որոշակի ճանապարհ անցնենք։ Բացի նրանից, որ ծախսեր կատարելու պլանավորումներ, ծրագրեր, դրանք շատ ավելի լավ կլիներ, որ մենք օրինակ նախորդ 10-15 տարիների ժամանակ ձեռք բերածելնեինք այդպիսի ունակություններ, հիմա հաջողությամբ շարունակենք, բայց ցավոք սրտի նախորդ տարիներին էլ մենք կապիտալ ծախսեր անելու օրինակ շատ ավելի նախագծերի հիման վրա կամ երկարատև տեսլականների հիման վրա այդպիսի կապիլ ու մշակույթ չենք ձևավորել նախկիններում էլ։ Կատարել ենք այո այդպիսի ծախսեր, բայց սովորաբար պետական բյուջեի ծախսերը միշտ էլ թերակատարվել են, սովորաբար։ Շատ ճիշտ եք ասում, որ մի կողմից տնտեսությունից գումարներ հանելը, մի կողմից տնտեսության գումար հետ չտալը կարող է տնտեսությանը հարվածացնել, այո, բոլորը ցանկացում ենք, հետևաբար պետք է շատ ծախս կատարենք, և այդպիսի հանձնարարական դրված է բոլոր գերատեսչությունների ղեկավարների վրա։